Շատ հաճախ ենք ինքներս մեզ տալիս այս հարցը. Ի՞նչ է երջանկությունը և որն է երջանկության գաղտնիքը։ Երջանկությունը մենք ինքներս ենք ստեղծում մեզ համար, ու ոչ միայն մենք ենք լինում երջանիկ, այլև մեզ շրջապատող, մեզ համար հարազատ մարդիկ։ Բացի այդ, շատերի համար երջանիկ պահեր կարող է պարգևել փողը։ Երջանկության գաղտնիքը տարբեր մարդկանց մոտ այլ կերպ է բացահայտվում։ Այսօր հարցում անցկացրինք մեր շրջանի բնակչության հետ երջանկության վերաբերյալ։ Ամենքը հայտնեց իր անկեղծ կարծիքը այս թեմայի շուրջ։ Ես կոնկրետ լինում եմ երջանիկային ժամանակ, երբ տեսնում եմ, որ իմ կողքի մարդիկ, իմ ընկերները, հարազատներս երջանիկ են լինում։ Երբ կարողանում եմ ինչ-որ մեկին երջանկացնել այդ ժամանակ, ես ինձ զգում եմ երջանիկ։ Երջանկությունն ա հենց մարդը պետք է ստեղծի իր համար, իր շրջապատի համար։ Բնականաբար այն հաստատությունում, որտեղ ես եմ ցանկանում, որտեղ ինձ ավելի հոգեհարազատ է, և դրա շնորհիվ կարողանամ ստեղծել իմ կարիերան, իմ մասնագիտությունը և կհասնեմ հաջողությունների։ Փողը կարող է երջանկացնել միայն այն մարդկանց, ում պետք է, ում կարծիքով փողը իր համար մեծ նշանակություն ունի, սակայն ինձ թվում է, որ փողը չէ հաջողության գրավականը։ Շատ մարդիկ կան, ովքեր հարուստ են, բայց երջանիկ չեն։ Իսկ կան մարդիկ, ովքեր մտածում են, որ նրանց երջանկության գաղտնիքը դա հենց հարստությունն է։ Ինձ համար, բնականաբար, փողը նշանակություն ունի, այսինքն այն առումով, որ կարողանամ հոգամին ֆինանսական կարիքները, իսկ մնացած դեպքերում ոչ։ Ես երջանկությունը համարում եմ նրանում, որ պետք է դու առողջ լինես և դաբրոց լավ սորվիս ու քու շրջապատդ ամեն ինչ առողջալի, քույրիկդ, եղբայրներդ, մայրիկդ, բարեկամներդ առողջանեն ու դաբրոց նորավ արդեմ ուզեմ ընդունվին։ Ընտանիքս ուրախ կեղի այդ վաղ, միշտ ուրախ ենք։ Իսկ փողը կարող է երջանկություն բերել ձեզ։ Չէ, փողը կյանքի մեջ չի բերի, մարդ լավ է աղքա տեղնի, քան չտեմ ինչ։ Իսկ ձեր փորձով ինչ կարող եք ասել, ասենք ձեզի հետ եղել, որ փողը երջանկություն բերե։ Բանի ու կարդիս կոր խնասկսիս առ բանարեցի։ Երջանկությունը ես մտածեմ, որ ասված ինչ-որ դևել է դիկե կա, ինչ-որ ճատկիտ կերացը։ Փող գենաս ունենա մեջ օգներով, բայց չհասնես ոչ մի բան ուտել։ Բայց նարմալ է, հանգիստ մարդկայնությունը ինչ-որ պահանջեք է, կանեմ ունենաս, որ հեշ մի բան եմ հետ չմենաս։ Ես փողի սիրահար չեմ եղել գենքս մեջ, չգիտեմ, մարդիկ կան, որ ասենք դա միլիարդներ ունեն, ասված դեպքերը թող ունենան, բայց ես իմ խելքովս ունենաս, այնքան որ մարդկությունը հետ չմենաս, ընտանիքդ լավ ապրի, սյո էդ է, իմ կարծիքս էդ է, մեզ մեջ օգներով փողերով գենքի մեջ սիրահար չեմ եղել, ու չի մեղել ենա։ Շատ է ունեցել եմ փող, բայց երիտասարդ եմ եղել, ինչ որ պետք է ծախսել եմ, ապրել եմ, հանգստացել եմ, ամեն տարի ես Խոփանեն Սովետի ժամանակ կուկայի մետաս 15 կամ Սոչի, կամ Դուապսե, կամ Սոխում մետեղ եմ հանգստանայի հետ եմ նրդում կուկայի։ Փող ունենաս դերսես ու չուտես, հետիկ ինչ երջանկություն, երջանկություն չէ։